Ողջույն բոլորի, շնորհակալ եմ յուրաքանչյուրից այդ որ դիտում եք ինձ, դրեք լայքեր, եթե հավանում եք ինձ, եվ իմ ալիքը, եվ իմ վիդյոն, եվ այսօր մենք այստեղ հավաքվել ենք, որպիսի խոսենք, թե ինչպես կարելի է զարգացնել գրագետ գրելու եւ գրագետ խոսելու ունակությունը եւ սովորել ցանկացած օտար լեզու առանց դժվարությունների։ Իհարկե առաջին քայլը սկիզբը միշտ է դժվար, բայց երբ դուք սկսում եք այդ առաջին քայլը, դրանից հետո ամեն ինչ բավականին հեշտանում է։ Եվ առաջին խորհուրդը, որ ձեզ ուզում եմ տալ, այն է, որ պետք է անհրաժեշտ է գրել թելադրություններ։ Օրական 1 էջ թելադրություն, բայց ոչ սովորական թելադրություն, այլ հատվածներ դասական գրականությունից եւ բանաստեղծություններից կամ վեպերից, բայց դասական ստեղծագործություններ, որովհետև մեր դասական գրողները օգտագործել են գրագետ խոսք եւ շատ գեղեցիկ են կառուցել իրենց խոսքը եւ ունեն շատ հարուստ պարապաշար։ Անհրաժեշտ է ընտրել այն գիրքը կամ այն պատմվածքը, որ ամենաշատն է ձեզ դուր գալիս, որը ձեզ հոգեհարազատ է, եւ գիրքը ընտրելուց հետո հարկավոր է ինտերնետում գտնել այդ գրքի աուդիոն, բայց ոչ սովորական աուդիո, այլ այնպիսին, որը ձայնագրվել է պրոֆեսիոնալի կողմից, կամ պրոֆեսիոնալ հաղորդավարի, կամ պրոֆեսիոնալ ռադիո հաղորդավարի, կամ ինչ-որ արտիստի կամ գիտնականի կողմից, եւ անհրաժեշտ է վերցնել թուղթ ու գրիչ եւ այդ աուդիոն լսելով թելադրությունը գրել։ Եվ թելադրությունը գրելուց հետո անհրաժեշտ է գրքով ստուգել եւ ոչ միայն ստուգել սխալները, այլեւ անալիզի ենթարկել տեքստը, այսինքն գտնել ձեր սխալները, հասկանալ, թե ինչու այս բառը այստեղ, այն մյուս բառը այնտեղ, ինչու այս կետադրական նշանը այստեղ, ինչու այս բառի գրելաձևը այսպիսին եւ ոչ թե այլ կերպ, եւ ինձ թվում է, որ դա ամենալավ պրակտիկ վարժություն է, եւ մեկ ամիս շարունակ ամեն օր այս վարժությունը կատարելով դուք կարձանագրեք հիանալի արդյունք, դուք ինքներդ էլ կապշեք ձեր առաջընթացից։ Հաջորդ խորհուրդը, որ ուզում եմ ձեզ տալ, ցանկացած լեզու, որ դուք սկսում եք սովորել, առաջինը սկսեք Դմիտրի Պետրովի դասերից։ Դմիտրի Պետրովը ինքը պոլիգլոտ է, այսինքն մի մարդ է, որը կարողանում է խոսել եւ ոչ միայն խոսել, այլեւ դասավանդել բազմաթիվ լեզուներ։ Նա տիրապետում է 20-ից ավելի լեզուների եւ մշակել է մի շատ հիանալի մեթոդիկա, որը օգնում է սկսնակներին։ Դմիտրի Պետրովի դասերը ես խորհուրդ եմ տալիս հատկապես սկսնակներին որպես առաջին քայլեր, որովհետև 16 դասի ընթացքում դուք արդեն նրա դասերին հայելով կարող եք սկսել խոսել տվյալ օտար լեզվով եւ օգտագործել առօրյա արտահայտություններ եւ բառեր։ Հաջորդ մեթոդը, որը ձեզ ուզում եմ խորհուրդ տալ, այն է, որ ձեր սովորած նոր բառերը գրեք ինչ-որ փոքրիկ քարտերի վրա եւ փակցրեք տանը պատերին այն անկյուններում, որտեղ դուք լինում եք երկար, որտեղ դուք նստում եք կամ որտեղ ինչ-որ գործողություն եք կատարում, օրինակ խոհանոցում, սառնարանի վրա, ամենամենտեղ, ամեն յուրաքանչյուր հնարավոր տեղ, որտեղ ձեր աչքը շատ հաճախ է ընկնում։ Եվ բացի այդ փոքրիկ քարտերից կարելի է գրել նաեւ մեծ պլակատներ քերականական կանոններով, որովհետև երբ դուք այդ ամենը գրում եք տետրում եւ տետրը փակելով դնում եք դարակում կամ պայուսակի մեջ, դուք շուտով մոռանում եք։ Իսկ եթե անընդհատ օրը 24 ժամ այդ պլակատը ձեր աչքի առաջ է, այն շատ լավ տպավորվում է։ Հաջորդ խորհուրդը, որ ուզում եմ ձեզ տալ, այն է, որ սկսեք դիտել ձեր սիրելի սերիալները եւ ֆիլմերը օրիգինալով, այն լեզվով, որով այդ սերիալները եւ ֆիլմերը ի սկզբանե նկարահանվել են։ Դիտեք այնպիսի ֆիլմեր, որոնք հանդիսանում են ձեր սիրելի ֆիլմերը, որոնք դուք դիտել եք 10 անգամ, 15 անգամ եւ ամեն անգամ դիտում եք մեծ հետաքրքրությամբ։ Այդ վարժությունը նույնպես շատ օգտակար է։ Այն ամենը, ինչ հետաքրքրում է ձեզ, փնտրեք օտար լեզվով։ Օրինակ, մեկը սիրում է բաղադրատոմսեր փնտրել, այս սկսեք այդ բաղադրատոմսերը փնտրել այն օտար լեզվով, որով սովորում եք։ Դա շատ հիանալի վարժություն է եւ շատ լավ օգնում է։ Եվ ամենա լավ խորհուրդներից մեկն այն է, որ սկսեք լեզուն կիրառել։ Այն ամենը, ինչ դուք պրակտիկայում կիրառում եք, ավելի լավ է սովորում, քան պարզապես քերականական կանոններ անգիր անելով։ Անհնար է, ուղղակի անհնար է պարզապես քերականական կանոններ սերտելով սովորել լեզուն, ինչպես դա անում են շատերը, ուղղակի գրքով սովորել անհնար է։ Եվ դուք սովորում եք լեզուն, սկսեք խոսել, խոսեք ինքներդ ձեզ հետ, խոսեք
ցանկացած զրուցակցի հետ, գտեք մի մարդու, որի համար այդ լեզուն մայրենի լեզու է։ Եվ յուրաքանչյուր քաղաքում կան օրինակ լեզվի ակումբներ։ Անգլերեն սովորողների համար կան English club-ներ, ես չգիտեմ գերմաներեն սովորողների համար կան թե չկան, բայց իմ կարծիքով ցանկացած քաղաքում էլ կան այնպիսի հավաքույտներ, այնպիսի տեղեր, որտեղ հավաքվում են այդ տվյալ լեզվով խոսող մարդիկ։ Այցելեք նման կլուբներ եւ դրանք եւս ձեզ համար շատ օգտակար կլինեն։ Ցանկացած լեզվի մեջ կան ներքին կառուցվածք եւ այնքան հետաքրքիր է, լեզու սովորելը զարգացնում է մարդու մտածողությունը, մարդու կյանքը դարձնում է ավելի վառ, ավելի գունավոր, մեծացնում է ձեր շրջապատը, լավացնում է ձեր հնարավորությունները։ Անպայման սովորեք լեզու եւ չեք փոշմանի։ Լեզուն իմ կարծիքով այն ամենագլխավոր գիտելիքներից մեկն է, որ պետք է տիրապետի ժամանակակից մարդը։ Ամեն օր 30 րոպե հատկացրեք այն լեզվին, որը սովորում եք, եւ չասեք, թե դուք չունեք այդ 30 րոպեն։ 30 րոպե կգտնի մեզանից յուրաքանչյուրը։ Դա կարող է լինել առավոտյան վաղ, կարող է լինել երեկոյան քնելիս, կարող է լինել տրանսպորտի մեջ, կարող է լինել հերթում կանգնած։ Անպայման ներբեռնեք ձեր հեռախոսի մեջ, ձեր iPhone-ի մեջ ներբեռնեք application-ներ, հավելվածներ տվյալ լեզուն սովորելու համար եւ վարժվեք տվյալ լեզվով։ Գրքեր կարդալու ընթացքում ընդգծեք այն անծանոթ բառերը եւ այդ բառերը դուրս գրելով թարգմանեք։ Դա նույնպես շատ-շատ օգտակար վարժություն է։ Եվ հիշեք, գրագետ մարդուն միշտ վերաբերվում են լավ, միշտ արժանացնում են ուշադրության, գրագետ մարդը միշտ առաջացնում է հետաքրքրասիրություն եւ վստահություն։ Դե ի՞նչ, սիրելիներս, սկզբունքորեն սա այն ամենն էր, ինչ ուզում էի ձեզ ասել։ Հետևեք իմ ալիքին, գրեք կոմենտներ, դրեք լայքեր եւ գրեք մեկնաբանություններում, թե ինչ թեմայով կուզեիք, որ ես խոսեի հաջորդ անգամ։ Շնորհակալություն դիտման համար, մնացեք ինձ հետ, ձեր Ամալիա։